Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, մենք տեսնում ենք, որ նորից մենք որևէ դրական տեղաշարժ չունենք Հանրապետությունում տեղի ունեցող իրադարձությունների և արտաքին սպառնալիքների առումով, բարդագույն իրավիճակում ենք հայտնվել և այս վիճակի քննարկման առումով մենք այսօր հրավիրել ենք մեր տաղավար Հայաստանի Հանրապետության նախին վարչապետ Հրանտ Բագրատյանին, շնորհակալություն պարոն Բագրատյան մեր հրավերը ընդունելու համար, և քաղաքագետ Ստեփան Դանիելյանին, շնորհակալություն պարոն Դանիելյան մեր հրավերը ընդունելու համար։ Եվ այսպես, պարոնայ գործընկերներ, առաջին հարցի ես ուղում եմ պարոն Բագրատյանին։ Պարոն Բագրատյան, տեսեք, տեղի ունենում դեպքեր, որոնց մասին դուք շատ եք խոսում, դրա մասին շատ շատերն են խոսում, կապված ոսկեպարի, Տաուշի դեպքերի հետ։ Այսօր ես կուզենայի մենք այդ բոլորը ամեն ինչ շատ լավ նկարագրվել է, թե ինչ է կատարվում, ցավոք սրտի, ոչ թե նկարագրության մասով, այլ այն դեպքերի, որ այսպես ասված մի արածի իրականություն դառնա, բայց եկեք այսպես հասկանանք։ Տեսեք, դուք միասին շարժման շրջանակներում, դուք միասին շարժման համակարգողներից եք, առաջնորդներից եք, և վերջին հանրահավաքի ժամանակ մարդիկ ոնց որ թե այն թվականակը չկա, այսինքն մարդիկ մտքներում երևի ուղեղի մեջ հասկանում են, թե ինչ է կատարվում, բայց փաստացի չեն գալի։ Հիմա սկսենք դրանից, ինչն է խնդիրը, որ մարդիկ այդ օրհասական պահին ամեն ինչ բացատրվում է, ամեն ինչ ճիշտ ասվում է, բայց ոնց որ արձագանքը, ինչն է խնդիրը, էլի պարոն Բագրատյան։ Գիտեք, մենք հատուկ հետազոտել ենք այդ խնդիրը, հարցումներ ենք արել։ Մի վեց պատճառ կա, եթե ձեզ հետաքրքրում է գիտական կողմը, և ամենահիմնական պատճառը մարդիկ վախենում են պատերազմից։ Գնալով այս ընթացքում իշխանության ռեյտինգը իջնում է, իջել է մինչև 5%, 5% վարկանիշ ունի այսօր իշխանությունը, մեկանում ենք այդ հարցումները, բայց դրա հետ միասին մարդիկ վախենում են պատերազմից։ Իշխանությանը չի հաջողվում որևէ հարցում մարդկանց որևէ բան բացատրել, բայց ահա հաջողվում է շանտաժ անել պատերազմով։ Եվ դա այդ պատերազմի շանտաժը, դա էական ազդեցություն է թողնում նրանց մտածելակերպի վրա։ Այսինքն, եթե պատերազմի վտանգը այսպես ներարկում են, այդ հանրահավաքի գալը իրանք պրոբլեմային են տեսնում։ Չէ, ահա, իրանք տեսնում են, զգուշանում են, հլը տեսնենք ինչ են անում։ Հիմա մեզ մնում է իրենց համոզել, որ իշխանության ցանկացած փոփոխություն կբերի նրան, որ պատերազմի ռիսկը կփոքրանա, այլ ոչ թե կմեծանա։ Դրա համար հատուկ աշխատանք է պետք։ Այո, տեսեք, դուք այո, դուք ճիշտ նշում եք դրա մասին, պարոն Դանիելյան, տեսեք, ինձ ձեր կարծիքն էլ է հետաքրքրում, մի կողմից թվում է, թե պետք է մարդիկ ինչ-որ իրանց մաշկով, մտքում և այլ զգում են, որ պրոբլեմներ կա, զգուշանում են, բայց միևնույն է, այդ զգուշացողների մի կողմ ես կողմ են կոմանդելով, գոնե պետք է մի 15-20 հազար մարդ հավաքվի, էլի, այնուամենայնիվ, որ հետո այդ ձնագնդին աշխատի, որտեղ մենք տեսել ենք նախորդ պատերազմից հետո 20 թվականի, որ այսպես կոչված մանեկան փողոցներով ընդդիմությունը տարավ, ես կողմ ենք դիմադրության շարժում, 17 կուսակցություն, բան, մի ձևի միգուցե մարդկանց մոտ սպասելիքները ինչ-որ հավատ չկա, որ կարող է մի բան ստացվի, բայց մեկա դա էլ լուծում չի, ասենք նստեն սպասեն, տեսնեն ինչ չանելու, դա էլ նորմալ չի։ Ես լիովին պարոն Բագրատյանի հետ համաձայն եմ, և պատահական չէ, որ ես գործող վարչապետը, երբ որ խոսում, ասում է, եթե պահանջները չընդունենք, մի շաբաթից Ադրբեջանը կհարձակվի մեզ վրա։ Եվ 2000 Հա, բայց շարձակվեց մի շաբաթ հետո, գնաց ասեց մի շաբաթից չեղավ։ Եվ 2020 թվականից հետո ես գործող վարչապետը օգտագործում է խաղաղության բառ, խաղաղության խաշմելուկ, մենք գնում ենք խաղաղություն, խաղաղության օրակարգից հետ չեն կանգնելու, դա ասենք պատերազմի շանտաժ է, և մարդիկ իհարկե, ես կարծում եմ, ոչ այնքան պատերազմից են վախանում, ինչը բնականաբար ոչ մի նորմալ մարդ պատերազմ չի ցանկանա այդքան զոհերից հետո, բայց մարդիկ լուծումը չեն տեսնում, եթե նույնիսկ պատերազմ լինի, այս պատերազմը այս վարչապետը և այս թիմը չի կարող ղեկավարել, մենք տեսել ենք, հա, իրենք ինչ են արել։ Հիմա խնդիրը որն է, մարդիկ ուզում են, որ իրենց հետ կարողանան խոսեն, թիմ լինի, թիմը օրինակի համար ի վիճակի լինի այլ ընտրանքային ստվերային կառավարության կազմ ներկայացնի, և մի քանի կարևոր հարցերի պատասխանը տա, հա, աշխարհաքաղաքական տեսանկյունից, հա, ում հետ է լինելու պարտնյոր, ինչ քաղաքականություն է վարելու, և երկրորդ մասը ներքաղաքական հարցով, հա, որ Դանիելյան ջան, ներողություն էլի, որ ընդհատում եմ, ախր այդ որ ասում ենք, թե թիմը պետք է կառավարությունը տեսնի ապագա եւ այլ եւ այլ, հիմա տեսեք, տարիների ընթացքում նոր մարդիկ իհայտ չեն էլ գալի, որ ասենք այն, որ ասում առաջնորդ ենք ուզում, այդ առաջնորդը ուրա, թող գա, հավատանք չէ, ասում են սա չի, բա ով լինի, հիմա տեսեք, ովքեր որ կան,
այդ մարդիկ են, դա նորություն չկա, այդ մարդիկ, ասենք, մարդիկ ճանաչում են, այդ չհասկացա, դրանք մի 50-60 հոգի չեն, էլի կարող է 1 տասնյակ առավելագույնը մարդ լինի, այդ մի քանի տասնյակ մարդիկ կարող են սեղանի շուրջը նստել եւ ինչ որ հարցի շուրջը պայմանավորվել եւ այդ պայմանավորվածը հանրությանը ներկայացնել։ Եթե դա չեն կարող, ապա ինչի մասին է խոսքը, գան ինչ անեն։ Չէ, բայց սեղանի շուրջը նստել էին մի քանի տարի առաջ։ Հեսա պարոն Վագրազյան, դուք ասեք, այդ 17-ի դիմադրության եւ այլն նստել էին այդ սեղանի շուրջը։ Մեկ այլ բանա, ես չեմ ուզում դա քննարկենք, ինչքանով էին անկեղծ եւ ինչքանով էին միջևերջ գնացող։ Ի դեպ, այսպեսի մտքեր են հնչում, որ իշխանությունը ինչ որ արումով մահապարտ է, բայց այս կողմից մահապարտներ չկան։ Չէ, հասկանալի է, այդ ինչ որ տենց բան։ Հիմա պարոն Բագրատյան, ես ուզում սենց նայենք, պարոն Դանիելյանի հարցին, նաեւ մի սեղանի շուրջը նստելու այդ կոնտեքստում նաեւ նայենք, իշխանության ռեսուրսները մեզ պարզ է, իշխանությունը պահելու համար ամեն ինչ անում է։ Այդ ոչ իշխանական ռեսուրսը որն է, ինչ ունենք։ Ունենք ազգային ժողովում երկու խմբակցություն, ունենք, ասենք, կուսակցություններ արտախորհրդային այդվում, ձեր կուսակցությունը, տարբեր կուսակցություններ։ Հիմա լավ, այստեղ ռեսուրսային առումով մոբիլիզացիա հնարավոր է, թե ուժը չի պատում։ Այդ մի հատ խնդրում եմ, մի հատ այս մենք նայենք ոչ իշխանական ռեսուրսներին գնահատական տանք։ Նախ եկեք հասկանանք, ինչու էր ԿՊ-ն համակրելի սրանից 6 տարի առաջ։ Եթե մենք լավ հասարակություն ունենայինք, իրանք չպետք է գնային ԿՊ-ի հետևից։ Ոչ մենք ենք պատճառը, որ այն ժամանակ հլը պարտ չէր, ԿՊ-ն լավն է, վատն է, հլը 20-ի պատերազմը չէր եղել, պարտությունը չէր եղել։ Որտեվ ցանկացած հասարակության մեջ ռևոլյուցիոն փոփոխությունները միշտ պահային օկուտեն բերում, հետո անպայման վնաս։ Այս աշխարհում շահել են այն հասարակությունները, որտեղ որոնք սովոր են էվոլյուցիոն ձևով զարգանալ, ոչ թե ռևոլյուցիոն։ Օրինակ անգլոսաքսոնական ցիվիլիզացիա, հասկանում եք, օրինակ նույնիսկ չինական ցիվիլիզացիա, հասկանում եք, որ իրանք բաներ են անում։ Իրանք չեն վերցնում, մի մասը չի վերցնում, մյուս մասին կոտորում։ Չնայած լումա քաղաքացական պատերազմ, վերցրեք Ճապոնիան, ոչ մի քաղաքացական պատերազմ չի եղել այնտեղ։ Կարողացել են իշխանությունը փոխել, ուշ, շուտ։ Անհրաժեշտությունը ցակել այսօր, գուցե փոխել են 3 տարի հետո, ոմանք ուշացել են։ Կան հասարակություններ, ուրսա չեն կարում անել։ Ռուսաստանում 70-80 տարի մեկ հեղափոխություն ալինում, ինչի հեղափոխություն դինում։ Որտեվ անհնար է իշխանությունը։ Հին ռեժիմը օրոք չի պահպանվում էվոլյուցիա։ Այո։ Հիմա այսօր Հայաստանում հետաքրքիր process կա էվոլյուցիայի, եւ դա ժողովուրդը հասկանում, իրականում իր բանի մեջ ինքը իմաստուն է։ Ինքն ասում է, լավ են հեղափոխություն հասկացա, հիմա հասկացա, որ հեղափոխությունը վատ բան է։ Իդեպ 90-91 թվականին մեր մոտ հեղափոխություն չի եղել։ Մենք կոմունիստներին չենք տշել։ Շատերը գործ են ստացել, աշխատանք են ունեցել։ Պարզապես խորհրդային միությունն ավարտվել։ Հիմա այո, մի քիչ զգուշանում եմ, որ պետք է լինի էվոլյուցիա, եւ Ստեփան ասում, որ այս էվոլյուցիայի ընթացքում թե 17, ասենք 20, 21 կուսակցություն նոր դեպքեր այն անդով կան, 10-15% չափով նոր դեպքեր կան։ Եվ ամբողջ հարցը նրանում է, որ լավ է, որ էվոլյուցիա է։ Էվոլյուցիայի ընթացքում իշխանության միջուկը միշտ կազմում են նրանք, որոնք եղել են նախկին կամ նախկինի նախկին իշխանությանը, կան այսօր ու մի փոքր կլինեն վաղը, եւ պատրաստ են հերթապոխ հանձնել այն սերունդին, որը եղել է երեք, կա այսօր էլ կա, վաղը վաղը չեմ այսօր հաստատվելու է, հասկանում եք, պատկերացրեցիք մոտարապես ինչ եմ ուզում ասել։ Ժողովուրդը սա է ուզում տեսնի։ Այո, հիմա ընդհակառակ, հիմա բանկա փորձարկ մարդկանց դեֆիցիտ կա, դեֆիցիտ կա, այո, եւ այդ փորձարկ մարդիկ հայտնի մարդիկ են։ Ոնայ երբ որ ես իշխանությանն ասում ես, ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, մեր Գրիգորյանը գրում է բանակցելու առանց իմանալու ինչ կա Ադրբեջանի ստորագրված, անպատրաստ, սնապարծ, սղալած մազերով։ Նա պիտի պատասխան տա սրա համար։ Նա նույնիսկ գաղափար չունի, որ 1980-ականներին 193-ը գաղտնի պրոտոկոլ է ստորագրված արձանագրություն, որ ոչ մի ոսկեպարի խնդիր չկա ընդհանրապես, որ Ադրբեջանը ստորագրել է դրա տակ, դա չի իմանում։ Ես անպատրաստ եմ գնում ասում։ Նույնիսկ այն քարտեզակետ կա Ղալեչյան, ես հետաքրքիր, բայց նա սա սխալ ելույթներ անում, գիտեք։ Նա սկսում է հիմնավորել, որ քարտեզով մի քիչ շատ ենք մենք տալիս, այսինքն ոչ մի անգլավ չկա, այդ բոլորը ստորագրվել է, որ չկա, չկա քարքի, չկա ոսկեպար, չկա բարխուդարլի։ Հիմա ինչի ալև, ինչի օրնակ Պուտինը, իշքանել մենք ասենք թե Ռուսաստանի վերաբերմունքը մեր նկատում երկի մաստեր, Պուտինն ասեց լավ, Ղարաբաղը լավ, հասկացանք, 26 տվի քարտեզով անենք։ Պուտինին հում մեկն ասել էր, որ 26 տվի քարտեզից բացի ուրիշ քարտեզ վերցնենք, սխալ կլինի։
Եվ 80-ականներին ստորագրված Քրուչկովի գլխավորությամբ ստորագրված պրոտոկոլները ելել են 1926 թվականի գլխավոր շտաբի հետաքննողներից։ Հասկանում եք։ Ինչպես առաջացել, ասենք, անկլավը Հայաստան, եկել են, ապրել են, հետո սկսել են բողոքել։ Դե ֆակտո եկել գրավել են անաստափ։ Հետո բողոքել են, թե բան մենք էլ ապրում ենք, մենք մատակարում ենք, հայրը չեն մատակարել, այդ գյուղերում խանութ չեն բացել, իրենք եկել են խանութ են, հետո բացել Ադրբեջանի, ասենք, սպար կոոպերացիան եկել է երկու բանադրե, հետո Քարտեզի վրա իսկ Քարտեզներ տվում էին, այո, Մոսկվայում, հանկարծ կլորը հայտնվում։ Բայց Հայաստանի ղեկավարներից կտնվեցին մարդիկ, դա սկսվեց Անտոն Քոչյանից, և Կարեն Դեմիրճյան, ասաց, ախպեր, թղթեր կարակ ցույց տաք, ես բաբշ, ես անգլավ կոչված, ես քյարքի կոչված, ես ինչ։ Ադրբեջանցիները ապրել են, այո, բայց տարածքում նա։ Ընդ որում եկել են այդ ճանապարհների վրա, մայրուղիների կողքերն են տեղաշխատում։ Այո, մտածված, այո։ Բայց երբ որ մեր Գրիգորյան գնում է բանակցությանս, բաները պիտի մնան։ Ես մի բան գիտեմ, որ այդ մարդը մի հատ լավություն արի մինչև հիմա, որ Արշին բանկից գնաց, բանկը սկսեց աշխատել։ Այս ձևի հեղափոխությունը մեզ պետք չի, որ գալիս են այս ձևի մարդիկ, ոչինչով չստուգված։ Հիմա կոնկրետ գետնի վրա մենք այս բանակցությունները պարտվել ենք մանավանդ, եւ որ Օվերչուկին տշեցինք։ Մենք տշեցինք Օվերչուկին 3 օկեին, 2 օկով։ Այդ բանը Շահին Մուստաֆաևը պարզապես գետնել է Գրիգորյան Մերին, որը Երևանում է ժողովրդտեսանի սյուտ ավարտել։ Այո, ինքը ավելի խելացի է, ինքը էս բոլորը գիտի, դրա համար ինքն ասել է Ալիևին, ասել է ոչ մի քարտեզյանը չտաս, բոլոր քարտեզներով մենք պարտվում ենք։ Ադրբեջանի մոտեցումը սենց եմ, այսպես եմ հասկանում, իրենք չեն ընդունում, որ իրենք սովետական Ադրբեջանի իրավահաջորդն են, և նախկին հանրապետության իրավահաջորդն են, և հարցերը լուծում են ուժային եղանակով, հա, այսինքն ուզում եմ, անում եմ, պլյուս ինչ շանտաժներ ունեն և ինչ կոմպրոմատներ ունեն գործող վարչապետի և իր շրջապատի հանդեպ, դա էլ արդեն մեկ այլ հարց է, սակայն ես ուզում եմ վերադառնալ նախորդ թեմային, չէ, հանրությունը ինչպես է վերաբերվում ընդդիմությանը, պարոն Բագրատյան, ուրեմն մենք միջև հիմա հանրությունը չի կարողացել գնահատել, թե 2018 թվականին ինչ է տեղի ունեցել, ովքեր են մասնակցել, ովքեր են կազմակերպել, ինքնաբուխեր, հեղափոխություններ, դավադրություններ, հեղաշրջումներ, թե ինչ էր, ինչ արտաքին ուժեր, ինչ խնդիրներ ունեն, երբ որ հանրությանը այս գնահատականը չի տրվում, հանրությունը սկսում է չվստահել արդեն ոչ միայն գործող իշխանությանը, այլ նաև գործող ընդդիմությանը, որտեղ գնահատականը տրված չի ինչ ա կատարվել։ Ես կարծում եմ հիմնական պատճառներից մեկը այն է, որ կա անվստահություն առհասարակ քաղաքական դաշտի հանդեպ, պատճառներից մեկը դա է։ Հա, ասենք անվստահություն ամբողջ քաղաքական դաշտի հանդեպ։ Այո, եւ ճիշտ բաներ են ասում, սխալ բաներ են ասում, ընդդիմադիր դաշտը կարևոր չի, չեմ վստահում եւ վերջ։ Էդտենց որ լինի, պարոն Դանիել, շնորհակալ եմ 2018 թվականին ինչ է կատարվել, ինչպես սրանք եկան իշխանության, ովքեր էին մասնակից, և քանի որ այդ պատասխանները չկան շատ տարբեր վարկածները հանրության մեջ տարածված, առաջանում է հարց, եթե ենթադրենք ընդհանրապես քաղաքական դաշտի մի հատված իշխանական ընդդիմադիր մասնակից են եղել, ապա մենք ինչպես վստահենք, հա, որ իշխանափոխություն լինի, որ բանկը փոխվի։ Այս հարցերը պետքա պարզաբանել։ Այսինքն նախկին մոդերատորները, ովքեր այդ փոփոխությունը ըստ այո, այդ ենթադրյալ ձևով արել են, հիմա էլ նրանք ուրիշ սցենար կխաղարկեն, նորից մի հատ վատ վիճակի մեջ կհայտնվենք։ Ա ինչի՞, որովհետև մենք խոսում ենք, ինչի՞ է հանրությունը վստահություն չունի, հա, քաղաքական դաշտի հանդեպ։ Ես պատճառներից մեկը նշեցի, պատճառները կարամ շարունակել։ Շատ ներողություն, չէ, այստեղ կանգ առնենք, պարոն Բագրատյան, տեսեք, ընդունենք, այո, պայքարողները պայքարում են, հրավիրում եք հանրահավաք, սցենար կա եւ այլ եւ այլն, ու չի աշխատում դա, գալիս են, գնում են, գալիս են, հիասթափվում են, ասենք, եկավ գարունը, հետո շոկ հա դեմ արջ, հետո եկավ թեժաշուն, չակերտավոր չկա, հիմա այդ հլը սենց զուգահեռ նայենք, այս իսկ ինչ ռիսկեր կան կոնկրետ գետնի վրա, որ կարող է Հայաստանին սպասեն, ասենք, մոտակա 1-2 ամսվա ընթացքում։ Նայեք, երկու հանգամանք, նախ որ այդ, որ ասում են չեն գալի բան, պետք է աշխատես, որովհետև մեծ հաշվով ժողովուրդը մեղավոր չի, ասում է, լսի ախպեր, 18 թվին եկան սաղ ոգևորված, կոնկրետ ես ոգևորված չեմ եղել, ոչ մի տեղ չեմ երևացել, եւ նույնիսկ զգուշացրել եմ ինչա կատարում, շատ լավ իմանալով ով ուզում իշխանության գա, պարլամենտում կողքս նստած են, մենք իրար հետ չենք խոսում, չենք խոսում,
Լավ գիտենք ինչ անձնավորություն է, եւ եկեք այսպես ասենք, 12 թվականի ընտրություններից հետո մեզ բոլորիս հավաքեց Տեր Պետրոսյանը եւ հայտարարություն արեց թե ով Նիկոլ Փաշինյանը։ Որ բոլորս պիտի զգուշանանք նրանից։ Սա հիմա պիտի ասվի, հիմա ես գիտեմ, հիմա Տեր Պետրոսյանի լագերից կարողա լսել նեղանան ինձանից, ես նույն Տեր Պետրոսյանի 18 թվի փետրվարի 12 թվի փետրվարի ընտրությունից առաջ ասի, ինքնովա որ դիրան ընտրից առաջել սկսում, ես չեմ ուզում բավական հարապես։ Ես լավ աշխատանք ունեմ Կիևում եւ այլ չեմ ուզում։ Չես իմանում ինչ մարդ է։ Ժողովուրդը մեզ տեսնում է շատերին, ու ինձ այդ անվանարկումը չեն տալի, ու նախկինից տեսնում են, ասում են թալան չի։ Մինչև այն պահը, երբ որ ասենք 2 տարի առաջ 10 միլիոն դոլար փող են դուրս գրում ավիաընկերությունը ստացում, վարչապետը գալի, ասում է դա չստացվեց։ Այսինքն ինչ փող կերել եք, ուրա փողը։ Դու Արմեն Սարգսյան նախկին պրեզիդենտը, Դավիթ Փափազյանը, Արմեն Սարգսյանի սանիկը կերել եք այդ փողը։ Մենք սպասում ենք սրա, սենց բան նախքին, դուք պատկերացնում եք նախքին կառավարություն 10 միլիոն դոլար, ինչ որ մի հատ արաբական ավիաընկերության փող տար Էր Արաբիայի։ Դուք պատկերացնում եք, այտենց հարց չէր կարա մտեր կառավարության օրակարգ։ Դուք պատկերացնում եք կառավարության օրակարգ, որտեղ հարցերի 95%-ը չի զեկուցվում։ Դուք պատկերացնում եք, մենք առանց դա միշտ մեր օրոքել պրոբլեմ կար պետական պատվերի տենդերներով տեղաբաշխման, պատկերացնում եք կառավարություն, որի 80%-ը տենդեր չկա։ Մեկ անձից գնումներ են։ Այս բաները, որ 18-19 թվին ես ասում էի, մարդիկ ասում էին, հենց մի բան դել ավելի թողեք քո աշխատեմ բան, հետո հասկացան։ Եթե վերադառնանք Ստեփանի ասացին, դե հիմա ես կարամ ասեմ մի բան, բայց ժողովուրդը, որ մեզ հիմա լսում է, հաղորդման կասի Բագրատյանը խառնեց ցաղից ուղղը։ Հիմա եմ ես օրինակ հասկանում, Ստեփան ջան, ես այդքան խելացի չեմ, ինչքան կարելի է պատկերացնել։ Ասենք մի տարի առաջ հասկացա, տարի կես առաջ սկսեցի հասկանալ, որ 18 թվին իրականում ոչ թե այդ իշխանապողությունը, այստեղ բերվել է մի խումբ, որը պետքա հակառուսական քայլեր անել։ Եվ այդ ամբողջ իմաստը 18 թվի հեղափոխության կողմից Ռուսաստանի տարածաշրջանից տաշել է։ Ես համոզված եմ դրանում գլոբալ առումով։ Եթե հետագայում ինչ որ անգլիական կամ ֆրանսական պատմաբան անդադառնա, մի 40 տարի, 50 տարի հետո էս վարորի սա է ասել, ու ինչ ենք անում Արաֆային Կովկասում Պուտինի կամ Ռուսաստանի դեմ։ Մենք հիմա ենք դա հասկանում։ Մենք հիմա ենք հասկանում, ես ընդամենը 5 օր առաջ եմ իմացել, որ կան թղթեր, որ Արցախը, որ ստորագրում էր Ադրբեջանի հետ, մինչև Արցախի հայաթափելը, Ադրբեջանը ընդունում էր, ասենք Արցախի ենթարկ պաշտպանության նախարարության թուղթը կամ անվտանգության խորհրդի քարտուղարի թուղթը, եւ ստեղ իմանալով դա position-ն անում։ Չէ, դա ինչա, ուզում եք ինտեգրվել Ադրբեջանի հետ։ Բայց ոչ թե նրա համար, որ Արցախն ավելի լավ կարգավիճակ տան, իբր թե Միացյալ Նահանգներն ու Ֆրանսիան ավելի լավ կարգավիճակ տան, որ ընդհանրապես կարգավիճակ չտան, ուndեղից հայերի արտաքսեն։ Սա է դաժան ճշմարտությունը։ Եվ տեղի ունեցավ մի բան, որ բոլորը միացած այնտեղ Ղարաբաղում, Արցախում ռուսների փոխարի։ Որոշ բաներ ասում են, բա հիշում եք փառուխում իրանք իրանց ոնց բային, փառուխում ոնց բային, պաշտպանել դիրքեր հանձնել, հետո Արցախի նախագահն քեսիս կանգնեց, ասաց չեմ հանձնում։ Պոստեր պիտի հանձնենք էլի, որտեղ ռուսերն ասում են, ախպետ, մենք քանի որ բան ենք կանգնած այդ։ Դուք էլ պոստ եւ մենք չենք հասկանում որտեղ կանգնենք, ինչպես խաղապահություն իրականացնել։ Կարելի է սա դեմ բողոքել, բայց այս երբ որ մենք ստորագրում ենք 20 թվի նոյեմբերին, պիտի հասկանանք, որ ռուս խաղապահը գալու է, ասի դե ախպեր, թող ես կանգնեմ։ Հասկանում ես։ Ես կարծում եմ, որ այս բաները մենք նոր ենք սկսում հասկանալ ինչա տեղի ունենում։ Հենց մի քիչ էլ թուլանում ենք, անմիջապես սկսում ենք միշտ ծայրահեղությունը։ Ուրեմն մտնում ենք ռուսների հետույքը ոչ թե վերջը։ Հենց պարոն Բագրատյան, հենց այսինքն, էսես խիսես քաղաքականությունն ալ։ Խիսես քաղաքականությունն ալ, որտեղ վարչապետը մոտավորապես հրամայում է արտգործնախարարին, մտնում ես, ուրեմն դու քո խնդիրն է մտնել ֆրանսիացիների հետույքը, ամերիկացիների հետույքը, եվրոմիության հետույքը եւ ռուսների հետույքը, հետո Չիլնի դեսք։ Բայց ուր կհասնենք մենք մտնելով։ Բայց իրենք չէք մտնելով ուր են։ Եկավ են պահը, որ ռուսներն ու եվրոպացիք իրար խփում են արդեն, մեր հետիկ մտնելու քաղաքականությունը չի դառնում քաղաքականություն։ Ես սկսում եմ վնասել տալ հանրապետությանը։ Հիմա պարոն Բագրատյան, վաղը Նիկոլ Փաշինյանը Բրյուսելում հանդիպելու է ԱՄՆ-ի պետքարտուղար Բլինկենի եւ Եվրոհանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լայանի հետ։ Ինչ որ բաներ են խոսում, տնտեսական դիվերսիֆիկացիա, միլիարդներ, ասենք եւ այլ եւ այլը։ Ինչ որ տեղ կարող է տեղ իրականության մոտ ինչ որ բան։ Ոչ մի բան չկա։ Ոչ մի բան չի։ Ես չեմ կարող ասեմ, որ Եվրոպա այս ինչ է զբաղվում Հայաստանի խաղաղությամբ, հնարավոր է ուզում է խաղաղությամբ զա։ Բայց ես ամենայն որոշակիությամբ ասել եմ, լավ հասկանալով, որ եվրոպացի Երևանում գտնող եվրոպացի եւ ամերիկացի դիվանագետների դուր չկա։
դուք այստեղ ճիշտ գործով զբաղված չեք։ Դուք չեք զբաղվում որ որևէ հարցով օգտակար Հայաստանին։ Դուք նախ եւ առաջ, այո, երբեմն դուք ասում եք այս բանն անեք, թող հայրին լավ լինի։ Դա անուրանալի է, բայց դուք նախ եւ առաջ ուզում եք ռուսների տշացել եք։ Դուք նախ եւ առաջ ուզում եք Պարսկաստանի տշացել եք։ Եվ ստեղա որ հիմնականում ձեր արածի մեջ առնվազն 70%-ը ինչ էլ անեք վնասը հայերին։ Այսինքն Հայաստանին օգտագործեն հակառուսական ճակատ բացելու համար, հստակ ասենք։ Այո, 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 լեյտմոտիվն է։ Օգտագործեն։ 2 միլիարդ փող պիտի Եվրոպան, Եվրո։ 2.6 միլիարդ ուր է այդ։ Հա, ուր է, որ պիտի ճանապարհ կառուցենք։ Լսեց որ մեզ համար շատ հրատապատ ճանապարհը դեպի բան Իրան, այնտեղ 9 հատ թունել պիտի կառուցվի այդ քաջարան բան, որ ճանապարհը 2000 մետրից վերև չբարձանա, ջրեցին։ Եթե հյուսիս հարավով էր, չէ՞, դան նախատեսված նաև։ Հյուսիս հարավի։ Ջրեցին, այս չան, ի՞նչ կա։ Ասացին, իդեպ դա լավ սիգնալ է։ Ոնց որ ասեն, այնտեղ շուտ ու Ադրբեջանը կտրելու է միջանց կունենա Իրան ճամփեն փակելու։ Այ ինչի ներդրում անենք, ավելորդ է։ Ինչի, սենս մոմենտ կա։ Հա, պարոն Դանիել, ահա։ Իհարկե, ես ներողություն խնդրում, սա կասկածելի է, ասենք ես մարգարեջ եմ էլ, որ զուշակ եմ իջա։ Բայց ես այդտեղ չարագույժ բան եմ տեսնում։ Չարագույժ բան եմ տեսնում։ Ինչ ուզում եք արեք, մենակ դեպի Իրան ճանապարհ մի կառուցեք։ Պարոն Դանիելյան, տեսեք, հիմա ի վերջո այս թեման էլ է շատ արծարծվում, բայց որպեսզի սենց չարժե զրկվի, անընդհատ խոսում ենք Արևմուտք թե Ռուսաստան։ Այ ոչ Արևմուտք, թե Ռուսաստան։ Հայաստանը պետք է կարողանա վարի ինքը գործոն դառնալու քաղաքականությունը եւ չօգտագործվի։ Հիմա տեսեք, մենք գտնվում ենք, ուզենք չուզենք, ՀԱՊ կամ ՀԱՊԿ-ի անվտանգային համակարգում։ Լավ է, լավ չի, քո սահմանը ճանաչում ակա թե չկա, քաղաքական գնահատական տալիս է, դա մի ուրիշ խոսք։ Հիմա մենք մի անվտանգային համակարգից կարող ենք անցնենք այլ անվտանգային համակարգի եւ այդ ընթացքում իբր թե եթե անցում ենք կատարում, մեր գոյությունը պահպանենք։ Դե իհարկե անցում հնարավոր չի կատարել։ Ահա։ Նույն Ուկրաինան շրջապատված է ՆԱՏՕ-ի երկրներով, ու 45 միլիոններ ժամանակին կամ 50 միլիոններ։ Հա, կեսն ամնացել, հələ պարսի։ Ասեմ, 140 000 քառակուսի կիլոմետրով չունի։ Պարսի պատերազմից հետո այդ կեսի կեսն էլ կարող է գնա, որտեղ հիմնականում կան այնքան տղամարդիկ, ով որ փախել են, ընտանիքները միավորվելու են դրսում։ Հիմա Վրաստանը գնաց պատերազմի, գնաց նման բաների, Վրաստանը դառավ ՆԱՏՕ-ի անդամ։ Ուրեմն անցյալ տարի եւ նախանցյալ տարի, ովքեր հետևում էին Վրաստանի դեպքերին, որն էր հիմնական խնդիրը Վրաստանում։ Հիմնական խնդիրն էր, որ պահանջում են Վրաստանը երկրորդ ճակատ բացի։ Վրաստանի վարչապետ, ազգային ժողովի նախագահ Իվանիշվիլին հայտարարություն արեց, որ մեզ ասում են երկրորդ ճակատ բացեն։ Ես առաջի դեմքերի հայտարարություններն եմ ասում եւ կոնֆլիկտներ Միացյալ Նահանգների դեսպանի հետ, Կինա, որին հետո գնաց տեղից, շատ ու անընդհատ իրենք ասում են, որ Արևմուտքը Վրաստանը ուզում է հեղաշրջում անի, ուզում է իշխանություն փոխի եւ այլն եւ այլն։ Այսինքն ՆԱՏՕ-ի անդամ դառնալ անվտանգության համակարգ, դա ուղղակի ծիծաղելի է, ուղղակի մարդիկ քարտեզին չեն նայում։ Իսկ այն, որ բոլորը բոլորին օգտագործում են, դա բնական բան է։ Իհարկե, այստեղ երկրորդ ճակատում շատ փայլուն շահագրգռված է Իսրայելը։ Պատկերացրեք, Իրան, Թուրքիա պատերազմ սկսվի, Գազայից ուշադրությունը կշեղվի եւ իսլամական աշխարհի երկու հիմնական առանցքային երկրները միմյանց պատերազմի մեջ են մտնում։ Դա փայլուն սցենար։ Անգլիայի համար փայլուն սցենար թուրք պարսկական պատերազմ։ Պարոն Դանիելյան, տեսեք, հիմա մենք էլի հետ կանք պարոն Բագրատյան, մեր ներքին խնդիրները, որտեվ տեսեք, անվերջ չի կարող, չէ՞, այս վիճակը շարունակվի։ Ասենք, եթե մենք ենթադրում ենք, որ հերթական ընտրությունները 26 թվին են նախատեսված, իշխանությունը հայտարարում է, որ ոչ մի հիմք չկա, նախադրյալ չկա, որ արտահերթ ընտրությունները լինեն։ Պարզ է, մենք միշտ ասել ենք, որ Հայաստանում ընտրությունների միջոցով իշխանությունը երբեք չի փոխվել, երբեք։ 18 թվին ինչ որ եղավ, հետո եկան արեցին արտահերթ ընտրություն, ուղղակի արձանագրեցին այդ փոփոխության փաստը եւ այլ եւ այլն։ Այսինքն մենք մի բան պետք է հասկանանք, 26 թվի ընտրություններին ասպասում հասարակությունը, թե ինչո՞ւ մի բան շարժվում ատերից, թե ինչո՞ւ մի բան լինում, որ ոչ մեկ չգիտենք։ Հիմա մենք չենք կարա 2 տարի այս խոսույթը, խոսակցությունը անդադ խոսենք եւ որևէ բան տեղի չունենա։ Այ այդ կարճա ժամկետում այդ հեռանկարը, պարոն Բագրատյան, այդ կանխատեսումը, լավ, ինչ ենք տեսնում, թե ինչա կատարվում, ինչքան վատ է, ինչա, ինչ, այդ բոլորըս խոսում ենք։ Հիմա ինչ սպասենք մոտ հեռանկարում։ Մոտ հեռանկարում կարծում եմ, որ առանց ընտրության Հայաստանը տեղի կունենա իշխանապահություն եւ Նիկոլ Փաշյանը հրաժարական կտա, կգնա։ Ենթադրում եմ, ես մարգարեջ չեմ, 70% հավանական չեմ, կարող ապատայ դա չլինի։ Ես դա եմ սպասում։ Պարոն Դանիելյան, նայեք, այս պահին
Հայաստանի իշխանությունը որպեսի փոխվի, պետք է արտաքին քաղաքական համաձայնություն լինի, որտեղ ցանկացած նույնիսկ փոքր երկրներում այս վիճակում, որտեղ աշխարհը գտնվում է, նույնիսկ Աֆրիկայի միջոր երկրում իշխանությունը փոխվում, աշխարհակաղակականությունը փոխվում է, հա, նույնիսկ Հայաստանը պայմանավորվեն այդ խոշորները։ Ես կարծում եմ, մեր մասովով ում հետ պայմանավորվեն 2001 թվականին, ես կարծում եմ, կար պայմանավորվածություն Ռուսաստանի Թուրքիայի մեջ, որ Նիկոլ Փաշինյանը մնում է իշխանության։ Որ թվին 2021 թվականին։ Դուք մեկ ասացիք դրա համար։ Ինչի համար, որովհետև Նիկոլ Փաշինյանը ինչ-որ բան էր ստորագրել, հա, նոյեմբերի 9-ին, եւ քանի որ Թուրքիան եւ Ռուսաստանը չէին ցանկանում սրել իրենց հարաբերությունները, պետք էր որոշակի ստաբիլություն լինի եւ իշխանության լինեն մարդը, որը ստորագրել է այդ պայմանը, այդ պայմանագիրը Ռուսաստանի Թուրքիայի մեջ այդ։ Այսինքն ինչ որ բան է փոխվել, ինչ որ բան է փոխվել այդ ընթացքում։ Ես կարծում եմ, ինչ որ բան փոխվում է, բայց երկրորդ պահը գոյություն ունի։ Երբ որ մենք խոսում ենք ընտրությունների մասին, ընտրությունը ի՞նչ է, դա տեխնիկական միջոցառում է։ Այսինքն մարդիկ պետք է ունենան ընտրություն, այսինքն տեսնեն ինչ քաղաքական ուժեր կա, իրենք ինչ են ընտրում, եւ այդ քաղաքական ուժերը պետք է ապագայի նախագիծ ներկայացնեն, այսինքն Հայաստանի ապագան ինչպես են տեսնում եւ ինչպես են դա իրականացնելու։ Երբ որ դա չկա այս պահին, հա, հստակ հանրության մեջ, գիտակցության մեջ, մարդիկ գնան ընտրության, ի՞նչ ընտրեն։ Այդ խնդիրն, այսինքն խնդիրը ընտրությունը չի, խնդիրը ինչ որ իշխան երկնքից եկած իշխան կարող ստանանք մոտավորապես Երևանի քաղաք ավականու ընտրության, երբ որ շատ քիչ մարդ գնաց, մեծ մասը անտարբեր էին, բայց նույնիսկ այդ քիչ գնալու արդյունքում ուրեմն շատ քիչ ձայն ստացավ իշխանությունը։ Այս պահին, եթե այսօր լինի, ես կարծում եմ մոտավորապես նմանատիպ պատկեր կլինի, ինչ որ եղավ Երևանի ավականին։ Հա, բայց Երևանի ավականին դա Երևանի ավական ու տեղական իշխանության ընտրությունն էր, խորթարանի ընտրություն, դա Հայաստանի իշխանության ընտրությունն է, չէ՞, համար մեկ։ Ինչ չեք կարծում, որ ինչ էլ լինի, ընդունենք ինչ որ մի նույն պատկերը ստացենք, ոնց որ եղավ այնտեղ։ Այս գուսակցունից են, գուսակցունից քրեական գործեր կհարուցեն, ինչ որ բաներ կլինի, այս մարդկանց վեր կվերցնեն, ուղղակի ֆիզիկապես կասեն, արի սենց քրեական կամ, չէ՞, այնպես սպասում։ Եթե լինեն քաղաքական ուժեր, որոնք ունեն հանրության մի զգալի շերտի մոտ վստահություն, ոչ մի բաներ չեն կարողանալ։ Շատ բարի։ Պարոն Բագրատյան, մեզ թույլ տանք, որ մի քիչ էլ գայթակղենք, ընտեսությունից խոսենք։ Տեսեք, թղթի վրա այնուամենայնիվ 8-7% աճ, 23 թվին 12-ը չգիտեմ 6-4% 22 թվականին, մենք հասկանում ենք, թե այդ աճի որակը ինչ է, իրանք էլ ընդունեցին, որ նույնիսկ դասախոսություններ կարդացին ինչ որ տեղեր Գյումրիում եւ այլը, որ այս տնտեսական աճը տնտեսական զարգացում չի, այսինքն այո, դա ինչ որ աճ է հաշվարկած, բայց տնտեսական զարգացման հետ որևէ կապ չունի։ Մենք միջև հաղորդումը սկսել ենք, նաև խոսեցինք, որ այն մասին, որ բնականաբար Ռուսաստանի հետ տնտեսական հարաբերությունների բաղադրիչը էապես շատ ավելի մեծացել է, քան նախկինում էր, ընդունենք մենք մեր արտահանումը խայտառակ բարձր թվով աճել է, մենք 8.5 միլիարդ դոլարի արտահանում ունեցան 23-ին, երբ որ միշտ 2.5-3 ա եղել, որից 4-7-ը Ռուսաստանի հետ է։ Հիմա այս երևույթները, բայց բնականաբար ռեալ սեկտորում արտադրություն գյուղատնտեսը որևէ աճ գոյություն չունի, դա ծառայություններն է եւ այդ վերարտահանում եւ այլն։ Հիմա այս կոնտեքստում ելնելով նրանից, ես ուզում եմ մի հատ մենք նայենք արտաքին անվտանգային սպառնալիքները, դրա մասին խոսեցինք, սոցիալական խնդիրները, որ բարդ է հատկապես մարզերում քաղաքացիություն եւ այլն, բայց տնտեսական առումով կոլապս սպասել կամ ինչ որ բարդագույն իրավիճակ ավելի սրված սպասել, որը կբերի բիզնեսի սահմանափակումների, որը լրացուցիչ ներդրումային ռիսկեր կբերի, օրինակ ես վերջերս նայում եմ, որ կանաց գործարանը ոնց որ թե դերի պասկան ուզում է 250 վագոնով բարձի տանի, չգիտեմ դա սանկցիաների հետ է կապված, թե Հայաստանի կամ Թուրքիան ատոմակայանը հայտանելկայացնում, որ փակի, չգիտեմ, մենք անընդհատ կարանք բաներ ստանանք, որ ծնի Հայաստանի համար բարդ իրավիճակ։ Հիմա այս տնտեսական, ոնց որ ասեցի, անվտանգային մոտակա հեռանկարը, տնտեսական ինչ ենք նայում, ինչ է կատարվելու։ Նո նախ ասենք տնտեսական աճը, ինքը տարբեր է եղել 6 տարվա մեջ, էլի 6 տարի աշխատել են այս 7-րդ տարին։ Առաջ 3 տարին դրա խաղերն էին, ինչ որ վիվարո բանը, եղբայրները կան, որոնք գիտե բոլորից խոսում ենք այս տարբեր մարդկանցից, թե փող են աշխատել մի քանի միլիարդ տարեվա մեջ միանգամից, որոնք բաց այդ հովանավորում են իշխանության կողմից խաղերը, մարիխուանան, ոչ մեկին չեմ բռնում հիմա։ Չմոռանան, որ արդյունքի միջազգային հիմնադրան ասեց ձեր աճի կեսը սարկած է։ Նման հայտարարություն եղավ մոտ 3 ամիս առաջ։ Ինչ մենք էինք ասում ինչ։
Այսօրվա տնտեսականան չէ, 2022, 23 և 24-ի բանը, դա վերարտահանման հաշվին է։ Նո, թվերը մոտարպես այսպիսին են։ Արտաքին առևտրաշրջանառություն 2022 թիվ 14 միլիարդ դոլար։ Մոկո կլորեմ ասում։ 2023-20, այս տարի սպասում է 35։ Մենք հիմա առաջին անգամ, այս տարի առաջին անգամ է, երբ որ արտաքին առևտրաշրջանն ավելա քան Թեհանան։ Մենք աշխարհում երրորդ պետությունն ենք, Սինգապուրից ու Հոլանդիայից հետո։ Բայց դրա ընթացքում կտրուկ իջել են բյուջեի իրական եկամուտները, որտեղ վերարտահանումից բյուջեի եկամուտը կարող է պատահի վաղը վերարտահանման վրա հարկ դրնի, ես սպասում եմ, որ բյուջե ունենան։ Բայց սրանց խելքը այդքան չի հասնում։ Հիմա Ռուսաստանը մեր արտաքին առևտրաշրջանից 25%-ից դարավ 30-36, այս տարի սպասվում է 47% Ռուսաստանը։ Այսինքն կախվածությունը Ռուսաստանից մեծացել է։ Ինչով սա կարող ավարտվի։ Այնուհետև Իրանի հետ առևտուրը սահուն 7%-ն է։ Բայց սահուն աճում է։ Հարեմուտքս է տեսնում։ Մենք պիտի ընդունենք, որ Ռուսաստանի հետ մենք դաշնակից ենք։ Մյուս երկրների հետ արեմուտ բան։ Լավագույն դեպքում ստրատեգիական գործընկերություն կարող ենք ունենանք։ Հիմա այս պահի դրությամբ կախվածությունը Ռուսաստանից մեծացել է։ Իսկ քաղաքական կախվածությունը փորձում ենք փոքրացնել։ Ահա, բայց այնպես բան լինում է, որ վերենք, հա, չէ, վերենք գնում, հանում վարչապետ տանսած տնտեսությունը քաղաքականության հետ կապ չունի, դա ինքը չի կարդացել Լենինի այդի խոսքերը, որ քաղաքականությունը խտացված տնտեսություն է, չի կարդացել, հասկանում ես, այսպեսի հայտարություններ անել, այսինքն սա միտեղ բախվելու է, այսինքն ես քաղաքականությունը եւ այսինքն արտաքին քաղաքականության վեկտորը բախվելու է տնտեսական քաղաքականության վեկտորի հետ, բախվելու է։ Բախվելու ընթացքում դու գիտեք այդ բախումն ինչքան ծանր են անցնում տնտեսության համար։ Ու պատկերացնում եք հանկարծ այդ 20 միլիարդ առևտրաշրջան, այս տարի կլինի 35 միլիարդ առևտրաշրջանություն, 16-ը կլինի Ռուսաստանի հետ։ Այդ 16-ը չկա։ Պատկերացնում եք։ Ու կարող է մի քանի օրում փակվի ամեն ինչ։ Ամեն ինչ, իմ կարծիքով, եթե ռուսները փորձեն, իրանք չեն սկսի, դա։ Իրանք հույս ունեն, որ Հայաստանում կան ուժեր, որ սա հասկանան։ Բայց եթե իրանք սկսեն, իրանք սկսեն տրանսֆերտները, ոչ թե լարսը փակելուց, այլ տրանսֆերտները կասեցնելուց։ Հիմա ուրեմն 16 միլիարդից ավելի, 16 առևտրաշրջանառությունից 8.5-ը մեր էքսպորտն ալնելու, 7.5-ը իմպորտը, հա, հիմա Ռուսաստանից ստանում ենք ուրեմն 8.5, պլյուս 6-ը տրանսֆերտ, 14.5 միլիարդ դոլար փող գալի այդ երկրից Հայաստան։ Կոլապս է։ Կոլապս։ Իսկ Եվրոմիության դերը, որտեղ որ ուզում են գնալ, կտրուկ անկրում ապրում, այդ թվում 23-ին, 22-ի։ Հասկանում եք, եթե սա ես կարծում եմ, որ այդտեղ կոլապս կլինի։ Եվ ես ճիշտ ասած կարծում եմ, որ գործող իշխանությունը ոչ մի քաղցություն չունի, այդպես ստաբիլ մնա հակառուսական դիրքորոշման մեջ։ Կամաս-կամաս դոզան ուզեն, չուզեն կնարը վազեցնեն։ Եվ այսօր Ադրբեջանի հետ կապված մեր խնդիրները աշխարհում կարա լուծի մեկ երկիր, եթե լուծի Ռուսաստանը եւ Իրանը։ Համաձայն են, բայց շատ ավելի քիչ, ամենաշատը Ռուսաստանը։ Ռուսաստանը, Իրանը համաձայն է։ Հա, այս ուրիշ լուծում չկա։ Հիմա լավ ասվեց, ասում է, դժվար է նա քարտեզը կախել նայել քարտեզի։ Չեմ հասկանում։ Ահա մենք Վրաստան չենք, պարոն Մելքումյան, Վրաստանը ուրիշ ակտիվ է, ըստ որում ավելի բարձր կարգի ակտիվ է եւ Ռուսաստանի համար, բացառությամբ Թուրքիայի եւ Եվրոպայի եւ Ամերիկայի համար։ Մենք առավել եւս Ուկրաինա չենք, հիանալի ակտիվ է բոլորի համար։ Մենք լավ ակտիվ ենք միայն Թուրքիայի համար։ Որտե՞ղ մենք չկան Թուրքիա միանում Ադրբեջանի իդեպ։ Ճիշտ։ Մեր շնորհիվա որ Ադրբեջանը մնում է Ադրբեջանը մեզ պարտականանալու, որ այսօր չի տարալուծվել Թուրքիայի։ Կարող է այդ մեր ակտիվ ուզում են գրավ դնեն։ Հա։ Միտեղ։ Հա, այո, այո։ Հիմա մենք ուզում ենք ասենք, այ Ադրբեջան, ես որ շատ ես գրավում, բան, մենք որ չենք Թուրքիան քեզ ուտելու է, Ալիև։ Ռուսաստանը հիմա դրա վրա լավ խաղում է։ Ակնհայտ է, որ Ալիև Պուտին հարաբերություններն այսօր ավելի սերտ են, քան թե Ալիև Էրդողան հարաբերությունները։ Մանավանդ այդ 2 օր առաջ տեղ ունեցած ընդրությունների Տեղականիքն, այո, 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 թիմ ընդրությունների Okay. Այսինքն Էրդողանը չինք, Ալիևն ինքը իրան լիդերը պատկանում ոչ միայն Ադրբեջանի, այլ Թուրքիայի։ Պարոն Բագրատյան, տեսեք, կներեք, որ ընդհատում եմ։ Հիմա տեսեք, Թուրքիայի նման ավտորիտար պետություն, որը իհարկե հիմա 80 միլիոն 770 000 քառակուսի կիլոմետր տարածք, չգիտեմ, անհամաչափ զարգացած
regioner, ասենք սովապնյա տեղերը ավելի զարգաց։ Դա է, Թուրքիայում տեսեք, այսպեսի տեղի ունեցա մի բան, որը ժողովրդավարական հարաբերություն երկրներին է բնորոշվոր։ Հիմա մեր տիպի երկրում կարող է դիմընտրություններում տես բան լիներ, թողեին, որ դիմերում ընդդիմությունը հաղթեր։ Չէ, բայց ես ուզում եմ ձեզ մի բան ասել, որովհետև ժողովուրդը պիտի մնա։ Դա երրորդ աշխատությունն էր վերջերս, որ ես ռեցենզիա գրեցի, մի հրաշալի աշխատություն, մի երիտասարդի Թուրքիայի արևմուտքի եւ արևելքի միջեւ, առաջ անգամ Հայաստանում դեպի հետաձգում ավար։ Ես ես ուզում եմ ասել, որ Հայաստանում իմանա, որ Թուրքիայի միջին հաշվում արևմուտքի եւ արևելքի միջեւ զարգացվածության տարբերությունը 2.5 անգամ է։ Հայաստանում ինչքան է լավ ու վատ ռեգիոնները։ Երևանը, Սյունիքը միստը 4 անգամ։ Եվ Թուրքիայում դա եղել է միջեւ 8 անգամ։ Ինչի՞ հիմա քրդերի շարժում չկա։ Հրաշալի քաղաքականություն է տան Էրդողանը, փող ատալի ճամփայը, որ սարկում արևելքում։ Բոլոր տների վրա գալիս է կախումա արևային այդ բաներից, ծերի պետության հաշվում, տակացուցիչներից։ Ուրեմն բոլոր խաչմերուկներում բաները դրած են արդեն իրանց մոտ այդ լուսամփոփները, բան դրանք բոլոր արևային են։ Պետք է լինել, որ տեսնել, հասկանում եք։ Չնայած ինֆլացիային լիրայի։ Թուրքիան բնորոշ է ինֆլացիա։ Թուրքիան, Թուրքիայի համար այդ ինֆլացիան սարսափելի չի, որտեղ Թուրքիայի տնտեսությունը Եվրոպայում ամենափոքր ձեռնարկությունը, ամենամեծ տեսակարգը Թուրքիայում շատ դինամիկ է։ Այսօրվա վիճակով Թուրքիայում երկու հատ մարդ կա, որ 2 միլիարդ ունեն։ Հայաստանում գուցե եւ ավելի շատ կա։ Չի կենտրոնացված այդպես։ Դու չես կարող Էրդողանին մեղադրել ինչ որ բաների մեջ։ Հասկանում եք, արդեն քանի տարի է ղեկավարում է երկիրը։ Հա, ճիշտ է, այնպես փաստեր չկա։ Էրդողանը չէ՞ որ այդ արեց, որ ուսուցիչը արևելքում գյուղերում պետք է իմչապ աշխատավար ստանա, աշխատավարծ է տալի 4-5-6000 դոլար։ Եվ եթե դու գնում եք, ես եղել եմ բարձապես, հասկանում եք, մեքենայով գնացի, տեսա, խմբով գնացինք մենք, հա, Վան, Դադվան, Բիտլիս, Մուշ։ Բաներ տեսա, որ զարմացած են։ Այ ասեմ, թող մեր գյուղը տեսնեն, լսեն։ Թուրքիան թուլ չեն տալի, որ անասունը բարձանա արոտները արեցի։ Խոտը քաղում են, բերում են խոտալուր են դարձնում։ Էրոզիա չլնելու համար։ Հա, հա, հա։ Հասկանում եք կուլտուրան։ Մենք սխալ կսխալված կլինենք, եթե Թուրքիային պատկերացնենք մի վայրենի տնտեսական առումով եւ այլն եւ այլն։ Հասկանում եք, այս կուլտուրան ինչքան բարձր է Թուրքիայում։ Ռազմական առումով ինչ։ Հա, ռազմական առումով ինչ առաջնականն է, բարձր։ Միայն տանկ չի, Իգնատիր չի արտադրում, տանկ արտադրում է, բետեր արտադրում է, ցաներ արտադրում է, ATS-ներ արտադրում է, զինամթերքն արտադրում է, բոլոր տեսակի եւալեւան, հեշտ բան չի։ 5-րդ սերնդի Իգնատիր է սկսել արտադրել։ Հրետանու, արկ արտադրելու համար սև բարութ է պետք։ Միացյալ Նահանգները մի հատ գործան ունի Լուիզիանա, Լուիզիանա, հա։ Հասկանում ես։ 90% այսօր արտադրում են, մնացած 90% Ռուսաստանը, Թուրքիան ու Չինաստանը։ Պարոն Բագրատյան, տեսեք, հիմա հետ, այսինքն, ավարտելով Թուրքիայի մասի խոսակցությունները, մենք պիտի սխալն ու ճիշտը իրարից տարբերենք։ Եվ Թուրքիան շատ հասկանում է, Թուրքիան հիմա տրամադրվածությունը, հակահայ տրամադրվածությունը ուժեղանում է, ինչի՞, որովհետև ասում արա դուք եք խաղարում, ձեզ խժռենք, հետո Ադրբեջանը խժռենք։ Ադրբեջանը խժռել հիմք չի, կմոգունեն ֆորմուլա եւ այլ եւ այլ։ Դուք հասկանում եք Թուրքիայի բանը։ Թուրքիային լրիվ թուրանական աշխարհ սարքելու համար, որովհետև իրան այդ էքսպանսիան պետք է, ինքը իր տեղով չի կարողանում զարգանա։ Ճգնաժամեր, ինֆլյացիա, գնաճ եւ այլն։ Իրան այդ թուրանական աշխարհն է պետք։ Խանգարում են ճանապարհի երակներով։ Խանգարում են ճանապարհի էներգիա, գազ։ Հայաստանն ու Ադրբեջանն են խանգարում։ Հասկանում եք։ Բանակ։ Սա է խնդիրը։ Պարոն Դանիելյան, տեսեք, հիմա պարոն Բագրատյանը ինչ որ արձանագրեց, բնականաբար հստակ, բայց դա ոնց որ ասում են, ինչ որ բան է, պերսպեկտիվա է, չէ՞, բերում, թե ինչ պետք է արվի հետո։ Ինքը, ասինքն, նեղա, Թուրքիան ուզում է շարժումներ անի, տարածվի, այդ վիճակը իր համար նեղա, նշանակում է դեպի ուր պետք է տարածվի։ Հիմա տեսեք, Հայաստանը Թուրքիայի առումով գտնվում է ՆԱՏՕ-ի սահմանը, սահմանակից է ՆԱՏՕ-ին, սահմանակից է Իրանին, հələ տեսեք, ես էս նոր հիմա այդ ձեր, ուրեմն ՆԱՏՕ կողքը Իրան, որ լրիվ ուրիշ քաղաքակրթություն է, Վրաստան, որը Եվրոմիության անդամության տեկնացու, եւ բնականաբար Ռուսաստանը ներկայ է այնտեղ։ Հիմա տեսեք, մենք ինչ խաչմերուկում են գտնվում, ասինքն այս 4 գործոնների խաչմերուկում կարող է կուլտան, ինչ է կատարվելու տեղ էլի։ Բայց Թուրքիան տարածումը նաեւ Եվրոպա։ Կոսովոյում ՆԱՏՕ-ի հրամանատարությունը արդեն թուրք հրամանատարինն է, եւ ալբանացիները թուրքերին էին, հա, ճանաչում, գործենք, որպես գործընկեր։
Bulgariaum, Turcia e dere cătruc mețanuma. Parlamentul e grot cu sacțiunea, Turcia can cu sacțiunea. Serbia e în arte, Turcia e miciosovena, Azerbaijana can gazmata cararum. Italia e nu-i pe gaza, Azerbaijana can nu-i pe Turcia e vagnum. E naiv, Germania e arte, Turcia can cu sacțiunea, bațfel. Zut Turcia can cu sacțiunea. Turcia e expansia, nu știu mi-am depi Arevelca, al da, naiv depi Europa. Հետ արկրումա կներեք, դեպի Հայաստան, նրա իրար հետ կապվածությունները, չէ, ստեղ ասինքն եթե նա էքսպանսիա անի Հայաստանում, դա միայն ռուսների թույլտվության պարագայում կարող է լինի։ Չէ, հիմա միստենց միտք էլ կա, չէ, ասում Ռուսաստանը իբ թե ուզմա Թուրքիային լավություն անի Հայաստանի հաշվին։ Իսկ մտքեր արդա այդ ով ասեց, որ Թուրքիայի էքսպանսիան դա միայն Թուրքիայի էքսպանսիան է։ Թուրքիայի էքսպանսիայի ետևում կանգնած է Բրիտանիան։ Բրիտանիան 140-150 միլիարդ ներդրում ուներ անցյալ տարի միայն Ադրբեջանում, 20-30 միլիարդ Ղազախստանում, Ուզբեկստանում նույնպես։ Բանը պատերազմից հետո 20 թվականի ես որոշ աղբյուրների իրանց մի վեցի ղեկավարը, Մուրը, կայցելեց Էրդողանին, Էրդողանի ընկերները, և բողոքեց, ինչի պատերազմը համաձայնեցիք, որ կանգնի, այսինքն Արցախի հարցը միանգամից լուծեք։ Եվ պատերազմին Բրիտանիան տանիք էր, և Թուրքիզմի գաղափարը 17-րդ դարում ծնվել է Բրիտանիայում։ Ինչի համար? Որտեղ Բրիտանիայի խնդիրն է տանել Թուրքիզմի գաղափարը, ստեղծել թուրքական աշխարհը և բախել Ռուսաստանի, Իրանի, հետագայում կարող է Չինաստանի հետ։ Եվ պատերազմների Չինաստանի երեք ֆրոնտի է, Թուրքիա, Պանթուրան Քիզմը պետք է Բրիտանիային, այև նաև ամբողջ արևմուտքին, գուցե որոշ երկրներին դա ձեռք չի տալի, դա գիտեք Գերմանիային էլ է ձեռք տալիս, որտեղ Գերմանան թեթև կբեռնա, բեռը կթուրքերի Գերմանիայում ազդեցությունը կթուլանա։ Ինք արդյունքով ոչ, որտեղ Թուրքիա այդ Գերմանիայում անհանգստացությունը չափազանց մեծ է գերմանական կուսակցության ստեղծման հետ կապված, որտեղ 1.5 միլիոն թուրք ընտրելու իրավունք ունի։ Եվ չլսեցիք ես ինչ եմ ասում։ Գերմանիան կուզենա, որ Թուրքիայի մոտ, քե Թուրքիայում գերակշռի արևելյան քաղաքականությունը, արևելյան վեկտորը գերակշռի։ Որ չգան դեպի Եվրոպա, էլի։ Չգան դեպի Եվրոպա։ Բայց Գերմանիան արևելքից կարա ստանա էներգակիրներ, բայց իր ապրանքները եւ տնտեսությունը կախված է արևմուտքի հետ, Եվրոպայի հետ առաջերտի։ Հա, բնական է։ Հիմա պարոն Բագրատյան, տեսեք, կներեք, հիմա ինչ, ուրեմն ասում են, չէ՞, որ Ռուսաստանը իր գազը արտահանում է Ադրբեջանի միջոցով դեպի Եվրոպա։ Տենց խոսույթ կա։ Հիմա մի հատ նայեք թվերին, էլի, Եվրոպայի գազի պահանջը այն ինչ որ ստանում է Ռուսաստանից, եթե չեմ սխալվում, մոտավորապես 280 միլիարդ խորանարդ մետր էր։ Ադրբեջանի գազի տարեկան հանույթը շահդենիզ 2-ը հիմնականը, մաքսիմալ 14 միլիարդ խորանարդ մետր է։ Այսինքն այդ ինքը այդ 5%-ն է ընդամենը Եվրոպայի պահանջը։ 20-25 միլիարդի պետք է հասնի։ Չէ, բայց դա իրականում ինքը այդքան գազ չունի, շահդենիզը ինքը 14 միլիարդ է ամենաբարձր։ Հիմա այս պարագայում, այլ շահերը մի կողմ դնենք, էլի շահերի բալանսավորումը։ Հիմա այս process-ները Հայաստանը ուզի, չուզի, իշխանությունը ցենց նայի դեպի արևմուտ, գնա հանդիպի Բլինկենին, թե չգիտեմ ինչ լինի, հակառուսական բաներ ասեն։ Այս process-ները մեզից անկախ գնալու է։ Այսինքն իմ հարցադրումը նա է, որ Հայաստանում իշխանությունը այն ինչ որ անում է, դա բոլորիս պարզ է, բայց արտաքին գործընթացները ինչ արագությամբ կարող են ազդել Հայաստանի ներ, ուրեմն, քաղաքական իրավիճակի վրա, ընդհանրապես Հայաստանի իրավիճակի վրա։ Ես ուզում եմ մի ճշգրտում անել, շատ զգուշ են Ռուսաստանում Թուրքիայի հանդեպ, շատ, իրանք հասկանում են, որ ինչ որ ասեց պարոն Դանելյանը, որ այսինքն ստեղծվում է մի հատ գիծ, պալասա, այդտեղ Հայաստանը խանգարում է, կարող են նույնիսկ Վրաստանն խանգարում, եւ այդ պալասան ուղղացնելու Ռուսաստանի, ես չի ասի Իրանի, շիիտական աշխարհի դեպ, շիիտ, այո, շիիտական աշխարհի հիմքը Իրանն է, բայց մենակ Իրանը շիիտներ են, նաեւ Սիրիան եւ Իրաք, եւ ուղղվածա այնտեղ գնում հասնում է Ույգուրիա, հա, Չինաստան, հա, Ույգուրները, չմոռանանք, որ ժամանակակից թուրքերը եկել են Ույգուրիայից, Սեմիրեչեի սրջանից եւ Ույգուրիայից, այնտեղ են իրանք առաջացել, որպես ազգ ձևավորվել, այո, այստեղ արդեն բնականաբար Ռուսաստանի վերաբերմունքն էլ է փոխվում Հայաստանի վերաբերմունքը, աղբեր ջան, չհասկացաք, դու դաշնակից ես թե չէ, խիստ է դրվելու, Իրանի վերաբերմունքն էլ, ընդհանրապես դու պահելու ես ես Սյունիքը, թե գալու են Սյունիքն էլ գրավել, որ մի հատ էլ պլաստարպ ստանան, ին վրա հարձակվելու, Իրանը հարձակման է սպասում, Եվ Իրանը հարձակման է սպասում, կներեք, Ամերիկա հետ կարող է գա, ենթադրենք Թրամփը, Թրամփը ավելի պրոիրանական բան ունի,
կարող ասի Իրանի Իսրայելական։ Հա, պրոիսրայել, պրոիսրայելական, բայց նաև պրոիրանական։ Այսինքն էլ Բայդենի համեմատած ավելի Տրամփը կարող է կանչի երկուսին ասեք եկեք իրար հետ բանի շենք, բայց Իրանի խնդիրը սունիտներն է, սուննի աշխարհն է։ Թուրքական սուննի աշխարհը։ Դու իր ամենամեծ դինաստիաներից մեկը Քաջարները, Սեֆևիդները իրանական, դրանք թուրքեր են եղել։ Շահ Աբասը թուրք էր։ Չնայած ամենակատաղին կռվում էր օղուզների դեմ, Օսմանյան կարսության դեմ։ Այստեղ խնդիրն այսպեսին է։ Այսինքն Ռուսաստանի եւ Իրանի վերաբերմունք Հայաստանին ցանկությունից կամ համոզելուց կարող անցնել, գիտես ինչ, կապարտադրված է, ախպեր ջան, մենք էս պահում ենք։ Ես վստահ եմ, որ այսօր մեր մեջ ասած այս հարցը չէիք տվել։ Այսօր Ադրբեջանը մեր վրա չի հարցակվում, որովհետեւ Ռուսաստանից հաստատ ունի հրահանգ, որ իրանք համաձայն չէ, որ հարցակվի։ Բայց մեր Ռուսաստանը կարասի լավ, ինչ ուզում եք արեք։ Եթե մենք շատ շարունակենք, կստեղա, որ Հայաստանը դեր է ստանում։ Այսինքն Հայաստանի ղեկավարությունը որևէ ղեկավարություն Հայաստանի համար լավ բան քիչ կարա անի, բայց կարա նենց անի, որ հիմարություններ չանի, վատ բան չանի։ Եվ հասկանա, որ եւ Իրանը, եւ Ռուսաստանը դաշնակիցներ են։ Հասկանում եք։ Այդ ինչ թվում է նույն Իրանի եւ Ռուսաստանի մեջ էլ հակասություններ կամ նույնիսկ Հայաստանի հարցում, եւ ռեգիոնի հարցում։ Դիվանագետը խոսացրու, ասում են ռուսները հուսալի չեն։ Ցանկացած ռուսներին էլ խոսացրու։ Եթե նաեւ մեղադրում են Ռուսաստանին հետ Արցախի հետ կապված դեպքերի Ռուսաստանի դիրքորոշման պատճառով, ուղղակիորեն են մեղադրում։ Ռուսները չեն սպասում, որ հոկտեմբերի 12-ին, 15-ին Փաշյանը չի համաձայնի կանգնեցնել։ Հետո պարզվեց, որ Փաշյանը լրիվ արևմուտքի հետ է եւ արևմուտքը որոշում ունի Ղարաբաղ ընդհանրապես տալ։ Եվ Ղարաբաղը չտալու միակ բանը, որ նոյեմբերի 7-ին հավաքվել էին, այդտեղ Ղարաբաղի ղեկավարության Արայք Հարությունյանի խնդրանքներ, որ 25,000 զորք է Ստեփան Ակերտարը, այսինքն չէ՞։ Ունեք 20 թվի, չէ՞, հոկտեմբերի 10-ին։ Հիմա ես մի բան սրա մասին պատերազմից հետո ասեմ։ Իսկ Ռուսաստանը չի սպասում, որ Հայաստանը այն աստիճանի, ոնց ասեմ, ոնց ասեմ, լեկտի, նագլի, հա, նենք նագլի կլինի, որ Հայաստան ղեկավարի մտքով կարա դա տամպրծնեմ էլի այդ Ղարաբաղը։ Բարո Բագրատ, Ղարաբաղի ղեկավարությունն էր, որ չեր հասկանում, չի ուզում հասկանալ։ Մի բան ես ձեզ հիշեցի, պետք է ասեմ սրա մասին, ճիշտ ասած 1-2 անգամ ասել եմ, ուրեմն հոկտեմբեր, սեպտեմբերի 27-ին Կիրակի օր էր, սկսվեց այդ Ադրբեջանի ագրեսիան։ Սեպտեմբերի 29-ին, հիշում եմ, 3-7 օր էր եւ Ռուսաստանի պետական դուման իր լիագումար նիստում արտահերթ հարց մցրեց ուժի կիրառման բացառման մասին, որ ուժի կիրառումը բացառեն, ասինքն Ադրբեջան, Արցախ, Հայաստան այս հակամարտությանը, այնինք ընդամենը ոնց որ 3-4-ն ասել պատերազմը։ Եվ ես ուղղակի բանով նայում եմ ուղիղ եթերում, Վալուդինն ա վարում դումայի նախագահ, զեկուցողը Կալաշնիկովն ա, Եվրասիական ինտեգրման հարցերի հանձնաժողովի մշտական կոմիտեի ա կոչում նախագահ, եւ բոլոր ֆրակցիաների ղեկավարները ելույթ ունեցան, Զյուգանովը, երջանկայի շատակ ասեմ Ժիրինովսկին, որը իսկ կանխատեսումների ոնց որ մարգարեական բաններ, բոլորը խոսեցին, եւ Վալուդինը դիմում է Կալաշնիկովին որպես հիմնական զեկուցող, ասում է խնդրում եմ կապվեք Հայաստան եւ Ադրբեջանի Միլի Մեջլիսի եւ ազգային ժողով եւ ասեք, որ բան մեծ դելեգացիա մի 30 հոկանոց, ուրեմն դետական դումայից պետական Հայաստան, հետո գնամ Բաքու։ Լսում եմ, մեկ էլ Կալաշ զանգեց Կալաշնիկովը, ասեց ես նայում եմ արդեն, որը բան չկա, ասեց պատրաստ եք, դուք ընդունեք, ասի նախ ես որտեղ որ պետքա դրա մասին կասեմ, բայց դուք բան արեք, այդ գրությունը արա գուղարկեք, եւ իրան շտամպով կնիկով այդ բանը ստացա, բնականաբար չեմ ուզում շատ բաներ ասեմ, անարձագանք մնաց, որտեղ այդ ժամանակ մենք գիտենք, որ արդեն հասնում են գետաշեն մենք արդեն, ասենք ինչի մասն է խոսքը, ինչ կոմպրոմիս, ինչ բան, հասկանում եք ինչ էր եղել, ամեն ինչ էլ հիմա Բարթակույն հետ գնալով, նայելով, որ կարելի էր հոկտեմբերի 12-ին, 19-ին կանգնացնել եւ այլ եւ այլն, շատ ծանր մենք իրողություններ ունեցանք այսօր էլ, եւ հիմա, բայց պարոն Բագրատյան, պարոն Դանի, այնուամենայնիվ ուզես չուզես հակառուսական որոշակի տրամադրություններ կա ժողովրդի մոտ, որոշակի հատկապես նաեւ արցախցիների մոտ, որ իրենք փաստորեն այդ խաղաղապահների բան, այսինքն մենք չենք կարող անտեսենք, որ որևէ բան չի եղել, բայց միևնույնն է, մենք ռուսներին պարզապես չպետք է մեզ ճշնամի դարձնենք, դա հստակ է, պետք է կարողանանք ճիշտ հարաբերություններ վերականգնենք, ոնց որ ասում, բայց մյուս կողմից էլ դա պարզ ենք էլի խոսում, այսինքն ռուսը ինչ անելու, ասենք Ռուսաստանի իշխանությունը, Պուտինը նայելու է թե՞ց այդ հակա այդ դեպի արևմուտք այդ շրջադարձը թե՞ց ուր կգնա, կգնա, ես օրինակ էլ եմ ուզում մենք մի հատ նայենք միջևուր, միջևուր
Իս ասեցի, որ Ստեփանն էլ է բանանում էլի խոսքս ուղում։ Մենք չենք կարա մեզանից մի բան չենք ներկայացնում, որ ազդենք Ռուսաստանի վրա, ազդենք Եվրոպայի վրա։ Բայց մենք կարանք չէ ապերախ չլնել։ Ոչ ռուսների նկատմամբ, ոչ ֆրանսիացիների նկատմամբ, ոչ եվրոպացիների։ Կարանք չէ խոստում չտանք, հետո չանենք։ Քանի անգամ է վերջ 200 տարի մենք գցել ենք ռուսերին բարի բունի մաստով։ Ինչ ա մենք 100 տարի առաջ ռուսերին չենք գցել։ Ինչ ա մենք չենք պատմության գրքում սուտ գրում, թե Լենին Աթաթուրքին ենք տվեց։ Կարանք չէ չանենք այս բանը։ Աթաթուրքը կոմունիստական կուսակցություն էր ասել Թուրքիա։ Հա, հա։ Կարանք չէ։ Կարանք չէ հասկանալ։ Որոշիլովի բանի արձանը Պաքսի հրապարակում կանգնացրել։ Եվ Ադրբեջանը, եւ Հայաստանը, Ադրբեջանը ավելի նույնիսկ քան դեռ Ռուսաստանը համար յեդինից է ներկայացնում, չէ՞, որ Ռուսաստանը ուզում է Ադրբեջանը Թուրքիա չդառնա։ Որ մենք չպետք է գնանք Ռուսաստանին ասենք, գիտես, ես Ադրբեջան լավ չի պարում, կլի մի քիչ ծեծես իրան։ Չկա այդպես բան չի կարանի։ Բայց կարայինք, չէ՞, հոկտեմբերի 19-ին համաձայնենք, ո՞նց ես ուզում, կայնացնենք։ Իսկ կարայինք, միջև այդ Ռուսաստանն ասում էր 5 ռայոնը տվեք, ասենք, սրան պնդում էր, ասում է, պատերազմ չենք տղեք, ես ինչ-որ արգումենտ պիտի ունենամ։ Ես տեսեք, չեմ ուզում, 7 ռայոն եք գրավել Ադրբեջանից, 5 ռայոնն եմ ասում։ Կար երկրորդ առաջարկ, ամերիկացիք ասում էին, բոլոր 7 ռայոնն էլ տալիս եք։ Հա, Ռուսաստանն ասում են Ղարաբաղի կարգավիճակ չպետք է լինի։ Միացյալներն ասում են, հա, բայց Ղարաբաղին ինչ-որ կարգավիճակ տանք։ Անկախությունից Ալիևը կտրուկ հրաժարվում է։ Կարելի է չէ՞ երկուսի մեջ երկու տարբերակը դեմ դրած, մի հատ ընտրես։ Կարելի չէ՞ հասկանալ, որ անվերսաս չի կարա շարունակվի։ Շատ։ Քանի անգամ եք գցել, խի, ինչի մենք խաղեր չենք տալի 100 տարի առաջ Անտանտի կազմում։ Չի եղել այդ։ Դենիկինի հետ չենք աշխատել։ Բայց այն ժամանակ Ռուսաստան չկար, Ռուսաստանը փլուզված է, Դենիկինն էլ հենց այն իսկական Ռուսաստանի ներկայացուցիչ։ Ստեփան կներ ես։ Սխալ եք մտածում այդպես։ Որովհետև այն ժամանակ Ստեփան Շամյանը մի լավ նամակ գրեց, խելացի տղա, ընդհանրապես կարդացեք Շամյանին եւ Միասնիկյանին։ Գրել Քաջազնունուն, Հովանես, նրանք իրար հետ սովորել էին միտեղ։ Հովանես, դու չես հասկանում, որ գոյություն ունի բոլշևիկյան Ռուսաստան, սա է բանը, օրինական իշխանությունը, եւ սա է ամբողջը տիրապետելու, քշելու եւ Կոլչակին եւ Դենիկինին։ Ասելա, նամակն էլ գրելա 18 թվականի մայիսին, 4 ամիս հետո այդ մարդուն սպան գնդակ արեցին։ Անգլիացիք։ Հա, հա։ Անգլիացիք։ Բա մի հատ հայ մարդ, մի հատ հայ մարդ Բաքվում իշխանությունը գրավել, հլը Շամախում էլ կոտորած էր սարկել։ Հայ մարդ է, կարա հիմա մի հատ հայ գնա Բաքվում իշխանություն գրավի։ Լավ, հարգելի գործընկերներ, մեր հաղորդումը մոտենում է իր ավարտին, տեսեք մենք որտեղից ուր գնացինք, այնուամենայնիվ միևնույնն է, ոնց որ հարգելի գործընկերներ, ասենց ոնց որ սպասում ենք, տեսնենք ի վերջո ինչա այս, ինչա մոտենում, չեն կարողանում այդ կետը կանխատեսենք, պետք էլ չի միգուցե կանխատեսել, երևի պետքա, չգիտեմ, միշտ բացական բաներ չասել։ Սիրելի հայրենակիցներ, մեր հաղորդումը մոտեցավ իր ավարտին, մենք տեսնում ենք, որ իսկապես բարդագույն ժամանակներ ենք ապրում, շատ բարդ է, նույնիսկ մեկ շաբաթվա կտրվածքով կանխատեսում անելը բարդ է, պարոն Բագրատյանը չեմ ասում, որ բիզնեսը ինչ բիզնես պլան, ինչ ներդրումներ, սա շատ բարդ գործընթաց է, աստվածա, որ մենք պարզ ճակատով դուրս գանք այս իրավիճակից, թե ինչ միջոցով, ոնց, դա կյանքը ցույց կտա, միջև հաջորդ հինգշաբթի։